հաջորդը Ռաֆայել Արզումանյան։ Մենք ոչ թե սերտեր բարև Երևանը Զուտինչի համար, որովհետև գոյություն ունի իվենտեր կուտակելու ինչ որտեղ, որը Facebook-ում շատ հայտնի է, ինքը գրուպաներով արվում է ամանիչը, բայց իհարկե դա հարմար չի, որովհետև եթե իվենտում ինչ որ գրուպա ես ստեղծես Facebook-ում, ինքը հարմար է դառնում, քանի որ նախ է պետք է գտնել դրա այդքան ընկերներ, որպես իրանք բոլորը տեսնեն այդ ամանիչը, բայց ենք ոչ ենք ինչ որ ճապով լուծել այդ խնդիրը, որպես ստեղծել մի հատ ինչ որ կոնկրետ կայք, պորտալ, որտեղ կլինի այդ ամանիչը անմիջապես եւ զուտ հայերի համար, այսինքն ինչ որ դա մեծամասամբ կազմակերպությունների համար, որոնք զբաղվում են իվենտներով եւ իրենց հնարավորությունն է տալիս կենտրոնացնել այդ ամենիչը այստեղ եւ կտեսնեն այդ բոլորը, այսինքն անխտիր բոլորը կտեսնեն։ Ընդհանուր առմամբ կայքը բաղկացած է երկու մասից, որ գոյություն ունի Աուր եւ Յոր բաժիններ, որը Աուրի մեջ ներվում է հիմնականում այն ինֆորմացիան, որը հաստատ է ճիշտ է, այսինքն կոնկրետ ինչ որ աղօթքը հարմարացման մենակ այն դեպքում, երբ որ մեզ առանձին դիմում են եւ իր մեջ միայն այդ կորպորացիաների, որոնց զբաղվում են իվենտներով, իրանք են հայտնվում։ Գյուրը ինքը ընդհանուր կայքը ազատ է ավելացնելու համար, այսինքն մարդիկ երբեք սահմանափակումներ չեն տեսնում կայքում եւ իրանք ավելացնելով կարող են հայտնվում են յորի մեջ after approving իհարկե, որպեսզի փամ չտարածվի։ Ու սահմանափակումներ չկան, մարդիկ կարող են ավելանան, միակ իրաց խնդիրն է, որ իրանց մոտ հավաստի չի, քանի որ մենք չենք կարող ստեղել, թե բոլորը ինչքանով կարող են հավաստի մեզ ներկցումներ տա։ Իսկ Աուրի մեջ հետևելը կարող եմ ասել, որ ինքան ընդհանուր առմամբ առաջին իսկ տեղում միանգամից երևում է կոնկրետ սա յոր բաժինն է իհարկե, առաջին, բայց առաջին գրանցողի ավելացնողի առնագրվում, հետո այն իվենթի ժամը, թե երբ է տեղի ունենալու, իսկ մնացը event name-նա, որը կոնկրետ party ահունա կամ ինչ-որ նմանատիպ բան, իսկ ներկինում գրվում է description-ը, որը նորից կարևոր է։ Իսկ ավելացնելու համար կոնկրետ շատ հեշտ է ավելացնելը, գոյություն ունի ընդհանրապես ռեգիստրացիա, ինքը ստեղծվել է շատ արագ տեխնոլոգիաներով, որովհետև մարդիկ նախ եւ առաջ չհոգնեն ինտերնետից, քանի որ այդ խնդիրը Հայաստանում կա, ինտերնետի շատ ծանր աշխատելն է, եւ տեսնում եք, այդտեղ ավելացնելու տեղը, որը բացած է երկու step-ից, ընդհանրապես պահանջ ազգանունը պարտադիր է, email-ը պարտադիր է, որպեսզի մենք կարողանանք հետո ինչ որ չափով գոնե մարդկանց ցույց տալ, որ դա իրոք մարդ է արել, այլ ոչ թե ինչ որ սպամը։ Ընդհանրապես սովորական սպամերի համար էլ է պաշտպանված ինքը ընդհանրապես, օրինակ տեսնում եք այս դեպքում, երբ որ ինչ-որ մեկը փորձում է առանց email-ը ճիշտ գրելու, գնալ երկրորդ step, որը իհարկե հնարավոր չի, քանի որ validate արած է, եւ դա զուտ մարդկանց տեսանկյունից տեսանկյունաբար, որովհետեւ մենք հետագայում կարողանանք ինֆորմացիա ուղարկել հենց այդ մարդկանց, եթե իրաց հետաքրքրում է, կարող են դառնում են այսպես ասած կայքի user-ները։ Եվ սայթի երկրորդ step-ը, որը միայն դեպի ունեմի ժամանակ, երբ որ ամեն ինչ առաջին step-ում ամեն նորմալ է կատարվում, որը հենց կոնկրետ կարևոր մասն է այդ սայթի ավելացնելու համար, ինքը ինչի համար է ստեղծվել այս տարբերակով, որովհետեւ նախ եւ առաջ մարդիկ չխառնեն իրաց user information, այս օրական information, որը որ ուզում են ցույց տալ կայքի վրա, դրա համար բաժանված է երկու մասի, որովհետեւ email-ով եւ name-ի տեղ առանձին, իսկ մնացած ինֆորմացիան, որը կապված է այն ամենից այդ event-ի հետ, ինքը պետք է լինի առանձին։ Այստեղ տեսնում եք կոնկրետ ինքը ժամի համար հատուկ հարմարացված է event-ի name-ը, որը երևում է նորից օրինակ այս օրինակի մեջ party website եւ description-ը, որը ընդհանուր տեքստ կարգրական, մոտավոր սահմանափակ սիմվոլներով է սկսնուլատը, որովհետեւ ընդհանրապես գրեսվի կոնտենտում հնարավոր չի շատ ինվերտալ, որովհետև ինքը իրականում շատ մեծ մասշտաբների կարահանի ու կհասնի, մենք պետք է փորձենք դրան։ Դե ինքը բարձր մեծի դեպքում, քանի որ մենք կոնկրետ օկեր մեզ դիմեն առողի մեջ երևալու համար, իրանք համանախակումներ չեն ունենալու չափի հետ։ Եվ ընդհանուր ամենավերջում կատեգորիան է, որը նորից շատ կարևոր է։ Կատեգորիան ընդհանուր հեշտ է, որը վերևում է այս վերջում, ամենավերջում կատեգորիան նշվում, քանի որ ինքը հարմար է նախ սերչի համար։ Երկրորդը մարդիկ դասակարգված տեսնում են ամեն ինչը դեսքտոպի վրա, իսկ այս դեպքում նորից, քանի որ ինքը պետք է լինի, նորից ինչ-որ ժամ պետք է նշվի պարտադիր, նորից վալիդեյթորը զուտ էտի մարդկային տեսակից, որպեսզի իրենց հարմար լինի, իրանք պատահաբար չկարողանան առանց ժամանակաշրջանի փորձեն կամ առավելևս սփամի համար, որը չարժի տեսնել մարդկանց մոտ, բայց այդ քանակը շատ մեծ է լինում իրականում։ Ինքը ընդհանուր առմամբ, երբ որ ամեն ինչ նորմալ է լինում, իհարկե հաղորդակցությունը իրենց ուղարկած հաստում է մեզ, որովհետև առանց approval-ի չի կարող լինի ոչ մի բան կայքրանում, որովհետև տեստում են, որ այդ կայքը շատ մեծ ամուսնությունը կտեսնի, եւ ընդհանուր առմամբ, երբ որ ամեն ինչ նորմալ է,
ցույց է տվում, որ մարդ կարող է տեսել իր event-ը, երբ որ կոնկրետ մենք approve տանք, այսինքն հաստատենք իր event-ը։ Եվ այդ դեպքում կակերևա ինքը կավելանա, հատուկ տեղ գոյություն ունի, որը ընտրում են մարդիկ, ավելացնեն վաղվա մեջ, թե այսօրվա մեջ։ Այսինքն նորից միևնույն է, եթե մարդը ավելացնում է user-ները, այստեղ սովորական օգտագործողները, իրանք անպայման պետք է երևան մեր բաժնից յորում կամ today կամ tomorrow-ի յորում, որը իհարկե համապատասխան չի տրվում։ Հիմա կոնկրետ այս ժամերի է դասակարգում, ինչպես նկատեցիք, թե դա բարձրավաս ինչ չեմ խոսի, ընդհանրապես search-ը ինչով է հեշտացված, որպեսզի մարդկանց համար, քանի որ ինքը ինֆորմացիան շատ մեծ է, սովորական search-ը աշխատում է նաև որպես արխիվ, որը իրականում բավականին մեծ է արխիվը, հետեւաբար չէ լինի առանց search-ի, եւ կոնկրետ search result-ը տեսնում եք, որը նորից շատ արագ է կատարվում, որովհետեւ ես ինքս ինքնելով user նկատել եմ այդ դժվարությունները ինտերնետի, որ շատ դանդաղ է իրականում։ Եվ ամենավերջի տեխնիկան ինչքան հնարավոր է, ինչքան ես սովորել եմ գտել, ամեն ինչ արված է այս տարբերակով, որպեսզի լինի ավելի հեշտ։ Սա ընդլայնված ֆորման բաժինն է, որ կոնկրետ մարդը մտնի ցանկանա իր կոնկրետ ուզած ժամային ինտերվալում գտնել իր ուզած ինֆորմացիան, որպեսզի արխիվից ընդհանուր չբերի եւ խնդիրը չառաջանա մանկանալու այդ իր ինֆորմացիան։ Հետևաբար այս դեպքում տրվում է այսօրվա data եւ վաղվա data, որպեսզի հստակ ընտրվի, թե ինքը ինչ է ասում։ Սերչի տարբերակը նորից նույնն է, այս դեպքում նորից ավելանում է ըստ իր գտած ինֆորմացիան, նորից այս ժամի, ըստ անվան, նաև description-ի եւ շնորհանդեսը, թե բարձա դա ինչն է, event category-ն է։ Վերջ, շնորհակալ եմ։ Դե իհարկե սալամ ալեյքում չի դառնա հաստատ։ Իսկ գումարը զուտ կոնկրետ user-ների համար դա անվճար է, որովհետև չենք ցանկանում համապատասխան ինչ-որ բանով իրեն։ Իսկ առանձին ներսում առօրի մեջ այդտեղ հատուկ պայմանագրեր գործում են, որ իմ կարծիքով անհնար է անել, որովհետև թե չէ քանակը շատ կմեծանար, որը չեն կարա դուրս տալ քաղաքի։ Գիտեմ 220 միլիոնով մետրից ախեր քաղաքների բանը։ Դե ինքը իդեան, ճիշտ ասած չգիտեմ, հնարավոր է իդեան, բայց ինքը կոնկրետ ինչ որ ռեգիստրացիա ունելու հնարավորություն ստեղծում ենք միայն այնմասին, թե մենք պայմանագիր ենք կրում, իսկ հետո դժվար թե վաճառեն ինչ որ այդքան մեծ գումար, էլի հաստատ չեն կարա։ Դե ինքը նախ եւ առաջ լավ չի Facebook-ի event-ից, կարող է Facebook-ը արդեն շատ մասնագիտացված է, ուղղակի ինքը համախմբում է կոմպակտ ինչ որ տեղ, կա որ ասենք սովորական մարդը կարա մտնի այստեղ, կոնկրետ իմ անունը որ այստեղ, ասենք այդ գովազդտուն, որը Facebook-ում էր դնում իր գովազդը, ինքը հանգիստ կարա դնի իր գովազդը մեր կայքում, որ եւ user-ը գիտի, որ բոլորը դե Facebook-ի խնդիրը միայն այն է, որ ինքը ընկերներ գտնելն է դժվար։ Այսինքն դու ունես ընդդենք 200 ընկեր, ու քեզ պետքա որպեսզի դատենան շատ մարդիկ, որ իրականում դու պետքա նորից ընկերներ քո համար ստեղծես, որպեսզի նրանք տեսնեն այդ քո գովազդը կամ ինչ-որ նամակ ուղարկես իրենց։ Դա դժվարությունն է, որ այստեղ ինչ որ չափով հեշտացված է, քանի որ ընդհանուր հայացում է կարամտնի այստեղ, որ ասենք այդ կոնկրետ գովազդը դուն ընդհանրապես միտեղ կարա կենտրոնացի նաև Facebook-ում իհարկե, երբ Ընդհանուր պատասխան։ Դիշմանը։ Այսքան վերջում։